Ֆորտունայի եթերում տեսադաշտն է, բարև ձեզ։ Վերջին ժամանակաշրջանում բոլորի ուշադրության կենտրոնում երկու կարևոր թեմա է. Քեսաբահերի խնդիրը եւ Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանի հրաժարականը։ Այսօր մեր հաղորդման շրջանակներում խոսելու ենք այս երկու կարևոր թեմաների մասին իմ հյուրի հետ միասին։ Իսկ իմ հյուրն է ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը։ Բարև ձեզ, պարոն Մարուկյան։ Շնորհակալություն եմ հայտնում, որ ընդունեցիք մեր հրավերը։ Ես շնորհակալ հրավերի համար։ Պարոն Մարուկյան, սկսենք թերևս քեսաբայերի մասին խոսել, քեսաբի այս դեպքերի։ Գիտեմ, որ մի քանի օր առաջ Լաթաքիայում եք պատգամավորական խմբի հետ միասին եւ տեղում խոսել եք մեր հայրենակիցների հետ, փորձել եք ավելի մոտիկից ծանոթանալ խնդրին, փոքրիչ ներկայացրեք ինչպիսին էր վիճակը Լաթաքիայում եւ ինչու այսպես ստացվեց։ Սիրիայում, ինչպես գիտեք, արդեն քաղաքացիական պատերազմ է, հա, եւ այնտեղ տարբեր բնակավայրեր հերթով ընկնում են կամ հետ են վերադարձում գործող իշխանություններին։ Եվ սիրիական բանակը այս պահին մեր տվյալներով տիրապետում է մոտավորապես երկրի 50%-ին, այսինքն Ասադի իշխանությունը տիրապետությունը կորցրել է մյուս բոլոր վայրերի վրա, որտեղ որ արդեն այսպես կոչված ընդդիմությունը կամ ահաբեկիչները կամ զինյալները տարբեր կերպ են նրանց անվանում, հա, գրավել են քաղաքները եւ բնակավայրերը։ Կապված քեսաբի հետ, քեսաբը այդ շարքում մեկն էր եւ ամենառազմավարականը, պետք է ասեմ, որովհետեւ քեսաբի դիրքը աշխարհագրորեն շատ բարձր է եւ քեսաբը գրավելով հնարավորություն են ստանում դեպի ծով ելքի, եւ մյուսը, որ կարող են Լաթաքյան բարձր դիրքից սկսել ռմբակոծել։ Իսկ Լաթաքյան դա Ասադի ալևիների, հա, լուրջ հենասյուներից մեկն է, այնտեղ է գտնվում հիմնական նրանց աջակիցների բանակը, այսպես կոչված, նրանց բարեկամությունը, հորգերեզմանը եւ ըստ էության շատ կարեւոր նշանակություն ունի, հա, Կարակորտ կողմի համար վերցնել, հա, գրավել իրենց տիրապետության տակ վերցնել Լաթաքյան։ Այստեղ ակնհայտ է, որ արդեն մամուլում կա տեղեկատվություն եւ մենք մեր այցի արդյունքում բարձեցինք, որ Թուրքիան ակտիվ դեր է ունեցել քեսաբի գրավման հարցում եւ դրա համար է հայկական հարցը այստեղ սրվում։ Այն առումով, որ քեսաբը Կիլիկյան թագավորությունից մնացած մի օջախ է, որը որ կա Թուրքիայի սահմանի վրա, հիմնականում հայաբնակ, շատ լուրջ կազմակերպված համայնք, որը որ ակնհայտ է, որ Թուրքիան որևէ կերպ մի ինչ-որ հարմար առիթով պետք է փորձեր ինչ-որ կերպ վնասել այս համայնքին, եւ նաեւ պատմությունն է ցույց տալիս, որ 3 անգամ եղել են դեպքեր։ Սա 4-րդն է։ Այո, եւ ցեղասպանությունից առաջ եւ հետո եւս 2 անգամ, հա, քեսաբը այդպես դատարկվել, ենթարկվել է ահաբեկումների, եւ մեր քեսաբահերը նորից հետ են գնացել եւ վերականգնել են քեսաբի հիմքից։ Հիմա սա 4-րդ դեպքն է, եւ դեպքը շատ կարճ նկարագրեմ, մինչեւ այդ մեր քեսաբահերը այնտեղ ունեցել են հերթապահություն, այսինքն այս 3 տարիների ընթացքում եղած խժդրությունների ժամանակ նրանք ուշադիր են եղել, որտեղ ակնհայտ իմացել են եւ զգացել են, որ հնարավոր է լինի հարցակում նաև իրենց բնակավայրերի վրա, որտեղ քեսաբը եւ հարակից գյուղերը բոլորը հայկական տարածքներ են։ Եվ մարտի 21-ի գիշերը նկատել են, որ թուրքական սահմանապահները մի կողմ են քաշվել եւ թուրքական տարածքը ըստ էության օգտագործվում է եւ օգտագործվել է զինյալների կողմից եւ սկսել է Սիրիայի ապստամներն են, չէ՞։ Այո, եւ սկսել է հարցակում։ Շատ, գիտեք, միանշանակ չէ դա Սիրիայի ապստամներն են, թե ովքեր, որովհետեւ նա Ղարաբաղից չեն եղել ըստ մեր հայերի, որովհետեւ մարտիկ կային, որ գերի էին ընկել այնտեղ եւ պատմում էին, որ հնարավոր չէ նրանց հետ արաբերեն լեզվով որևէ կերպ կոմունիկացիա հաստատել, եւ գրավելով տարածքը արդեն վտանգ կար բնակության նկատմամբ, եւ սիրական բանակը տեսնելով, որ չի կարողանում պաշտպանել, չի կարողանում հետ մղել նրանց, սկսել է տարհանել մեր բնակչությանը։ Դուք ասացիք, որ ավելի բարձրադիր գոտում է գտնվում քեսաբը եւ նաեւ սահմանի ծովի հետ, այսինքն ինքը ռազմավարական կարևոր նշանակություն ունեցող տարածք էր, եւ բացի դա էլ այդտեղ բնակվում են հիմնականում հայեր, այսինքն այս պարագայում Թուրքիայի երկու կարևոր հանգամանք համընկել է, այսպես պետք է ասեմ, այսինքն մի կողմից հայեր են, որ դա լավ չի թուրքական սահմանի վրա, եւ պետք է այդ մի կրակոցով, այսպես ասած, երկու նապաստակ։ Իսկ որ շահարկվում է անընդհատ զոհեր են եղել, գերիներ են ընկել, դա ճիշտ է, թե չէ։ Գերիներ ընկել են, մի մասը ազատ են արձակվել, մի մասից տեղեկատվություն չկա, կոնկրետ զոհեր տարհանման ժամանակ չեն եղել, հարձակման ժամանակ եղել են վիրավորներ, նաև տարբեր պատմություններ կան երկու կնոջ բռնաբարության մասին, որը մեկ հաստատում են, մեկ չեն հաստատում։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ մյուս քրիստոնյա գյուղերի վրա հարձակումները եւ որտեղ են ունեցել, դրա արդյունքում եղել են եւ զոհեր, եւ բռնություններ, եւ նաեւ բացվել են քրիստոնեական եկեղեցիները եւ տարածքները։
Այս առումով շատ կարևոր է շեշտել, որ եթե սիրիական բանակը եւ մեր կազմակերպված համայնքը չկարողանային շատ արագ հասկանալ, թե ինչ է կատարվում եւ դուրս չգային այնտեղից, բանակի աջակցությամբ նույնը կարող է տեղի ունենալ մեր հայրենակիցների հետ։ Ինչ հրաբերում է ձեր կողմից նշված արդեն այդ տեսանյութերը, հա, ես հասկացա, որ դա նկատի ունեք, դրանք Հալեպի տարբեր տարածքների կռիվների տեսանյութեր են եւ գերիների սպանությունը։ Այսինքն հնարավոր է, որ դրանք հայերի հետ ընդհանրապես կապ։ Ոչ թե հնարավոր է, հենց այդ մասը քեսաբահերի հետ ոչ մի կապ չունեն, բայց դրանք նույնպես սիրիան տեղի ունեցող սարսափելի տեսանյութներ, նկարներ, երբ օրինակ խաչով ախտ։ Դա դա ընդհանրապես կապ չունի, դա պարզվել է, որ այլ ապատեգատվություն է, որովհետեւ տեսեք, տեղեկատվական պատերազմ է մաղվում երկու կողմերի միջև եւ երկու կողմերն էլ փորձում են ինչ-որ կերպ իրենց ուղերձները հղել աշխարհի բնակչության, հա, մյուս կողմը ասում է, որ մենք պայքարում ենք Ասադի իշխանության դեմ, հանուն ժողովրդավարության, մարդու իրավունքների, այն մյուս կողմն էլ Ասադի իշխանությունն ասում է, որ նրանք տերորիստներ են, այստեղ չկա անդիմություն, ոչ նա ճիշտ, ոչ նա, ակնհայտ է, որ կան նաև մարդիկ անդիմադիր, որոնք այդ 40 տարվա Ասադի ընտանիքի ռեժիմից ուղակի հոգնել են եւ ցանկանում են փոփոխություններ, սրանց են միացել նաեւ տերորիստներ եւ մարդիկ, որոնք օրստեյության վարձկաններ են, վճարովի կռվում են օրական, եւ դա միացել են իսլամական ծայրահեղական խմբեր, որոնք ուղակի ջիհադի պատերազմ են մղում այս, այսինքն տարբեր խմբեր են սրանք, որը մեկը մյուսի վրա վերահսկողություն չունի արդեն, վերահսկողությունից դուրս է այս ամենը։ Իսկ ինչպիսին էր վիճակը Լաթաքիայում, զրուցեցիք մեր հայրենակիցների հետ, հիմնականում ասում։ Տեսեք, ռազմա բոլոր տեղերում ակնհայտ լարվածություն է կար, ռազմականացված, բնակչությունը զինված, բայց թե Լաթաքիան, թե Դամասկոսը, ասեի Լաթաքիան ավելի անվտանգ էր ինչ որ առումով, քան Դամասկոսը, որովհետև Լաթաքիան ամբողջությամբ Ալևիների սկողության տակ էր, իսկ Դամասկոսում, որտեղ որ նաև մենք հանդիպումներ ունեցանք իշխանությունների հետ, մարտեր էին մղվում, այսինքն անդադար հնարավոր է լսել հրետանու ձայնը, կրակոսների, ինքնաձիգի կրակոսների, տարբեր տրամաչափի զենքերով կրակոսների ձայներ։ Լաթաքիայում մեր հայրենակիցները հանգրվանել են, պատսպարվել են եկեղեցու տարածքում եւ նաեւ հայկական վարժարանի, նաեւ իրենց բարեկամների տներում, մոտավորապես 670 ընտանիքի մասին է խոսքը գնում, մոտ 3000 մարդ է այնտեղից տարհանվել եւ սպասում են, ինչպես իրենք էին ասում, հուսով, որ հետ վերադառնան քեսաբ, այսինքն նրանք հույսուն էին, որ սիրական բանակը Ասադի գլխավորությամբ, Ասադի հրամանատարությամբ կարող է հետ վերցնել քեսաբ։ Պարոն Մարքյան, ցանկություն չկար հետ վերադառնալ հայրենիք Հայաստանում բնակվել։ Գիտեք, հետ վերադառնալ հայրենիք այնպես չէ, որ այստեղից են գնացել, որ այստեղ հետ վերադառնան, դրանք ասում եմ երկար պատմություն ունեցող համայնքներ են, ցերուններ, որոնք Կիլիկյան թակավորությունից են գալիս։ Բայց այն ամենայնիվ, այս առումով իրենք ասում են, մեր հայրենիքը առաջին հերթին այն բնակարանն է, որտեղ ապրել ենք, բայց մյուս կողմից հասկանում են որպես հայ, որ մենք ունենք պետություն, եւ մեր պետությունը դա Հայաստանի հանրապետությունն է, եւ մեր այցը, մեր հանդիպումները, մեր աջակցությունը, որ մենք արտահայտեցինք այնտեղ, շատ կարեւոր էր եւ շատ զգացված էին մեր հայրենակիցները, զուտ այն առումով, որ տեսեք, մյուս քրիստոնյա համայնքների վրա էլ են հարձակումներ եղել, քրդերի վրա, ասորիների վրա, արամեական գյուղերի վրա, որևէ մեկը այս ձևով արձագանք չի տվել, բայց հետաքրքիր այն էր, որ զգացված էին, որ կա պետություն, Հայաստան պետությունը կանգնած է հայ ազգի, հայրենակիր հայրենակիցների կողքին, սա շատ կարևոր հանգամանք էր, որ հետաքրքիր այն էր, որ պարոն Մարքյան, երբ որոշեցիք այդ պատգամավորական խումբը 6 հոգանց բաղկացած, որ պետք է մեկնի, այնուամենայնիվ որոշ պատգամավորներ բացասական արտահայտվեցին եւ արձագանքը բացասական լավ ինչու՞։ Տեսեք, խնդիրը կանում էր հետեւյալում, որ մենք մասնավոր նախաձեռնություն էինք իրականացրել, այսինքն մենք ինքներս նախաձեռնել էինք եւ այցելությունը կազմակերպել, այստեղ կար նաեւ ինֆորմացիայի բացակայության ինչ որ արդյունք քննադատության, որովհետեւ մարդիկ այն ընդտածում էին, որ դա պետական ձևավորված պատվիրակություն է եւ իրենց հաշվի չեն առել, հետո որ պարզվեց, որ այդպես չէ, ուղղակի մենք ենք նախաձեռնել եւ որևէ մեկը որևէ մեկի ձեռքը չի բռնել, ով ցանկանում է կարող է այցելել Լաթաքիա, Դամասկոս, Հալեպ եւ հանդիպել մեր հայրենակիցներին, կարծում եմ քննադատությունը դրանից էր բխում, այսինքն նրանք մտածում էին, որ պատվիրակություն է կազմվել ինչ որ իշխանությունների կողմից, հա, եւ իրենք ներառված չեն, հետագայում պարզվեց, որ դա այդպես չէ, այցելությունը մենք ինքներս ենք կազմակերպել, մենք ինքներս ենք նախաձեռնել, որը հետագայում արդեն Սիրիայի հողի վրա պաշտոնական տեսք ստացավ, որովհետև արդեն հրավերներ եղան, թե նախագահի հետ հանդիպելու, թե վարչապետի, թե ազգային ժողովի նախագահի, թե Սիրիայի կրոնական առաջնորդի մուֆտիի հետ։
Երկրորդ քննադատությունն էլ կապված էր նրա հետ, որ դուք հանդիպել եք բռնապետին ի վերջո, ինչու են հանդիպել եւ այլն։ Գիտեք, ակնհայտ է, որ Ասադի ընտանիքը եւ հայրը, Հաֆես Ասադը եւ տղան, նրանք ըստ էության իրենց իշխանության տարիներին, իրենց ռեժիմով, այսպես կոչված, հա, շատ լավ վերաբերմունք են ցուցաբերել թե հայ համայնքի նկատմամբ, թե ընդհանրապես Հայաստանի Հանրապետության հետ։ Եվ մենք եղել ենք բարեկամ երկրներ եւ այսօր էլ կանք։ Այլ բան է, որ Սիրիան որպես պետություն արդեն ինչ որ կասկած ցիտակ է դրում, ինչպես ես նշեցի, 50% արդեն իրենց լիազորություններից, իրենց հսկողությունից դուրս է։ Այս առումով մենք չենք կարող չհանդիպել Սիրիայի նախագահին, գործող նախագահին, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ այդ նախագահի գլխավորած բանակի պաշտպանության ներքո են գտնվում մեր հայրենակիցները Լաթաքիայում, Դամասկոսում, մյուս այլ վայրերում, եւ նրանց աջակցությամբ է, որ կարողացան առանց զոհերի, հա, տարհանվել այնտեղից։ Գիտեք, կան այո ուլտրա ժողովրդավարներ, որ քննադատում են, որ տեսեք, դուք հանդիպեցիք բռնապետին, այս միտքը էլի եմ ասել, ամենաաշխարհի ժողովրդավարական պետության նախագահ Բարակ Օբաման օրերս հանդիպում էր Սաուդյան Արաբիայի նախագահ Աբդուլլահի հետ, որը, որ կարծում եմ, որևէ կասկած չի հարություն, որ ավելի ծայրահեղ բռնապետ է, քան Ասադը, այսինքն Սիրիան աշխարհի երկիր է, կանանց իրավունքները պաշտպանված են, ուղղակի մի քանի բանով ասեմ, ասենք կանայք մեքենաներ են վարում, որը որ երազանք է Սաուդյան Արաբիայում, այսինքն որևէ մեկը Միացյալ Նահանգներին չի քննադատում այս առումով, որտեղ հասկանում են Միացյալ Նահանգները դեմոկրատ պետություն, այո, որտեղ հասկանում են, որ նահանգները ելնում է իր ազգային շահերից։ Մենք Ասադի հետ հանդիպելու ժամանակ գերել ենք մեր հայկական, մեր Հայաստանի Հանրապետության ազգային շահերից եւ ճիշտ ենք արել, որովհետեւ այդ մարդու իշխանության ներքո այսօր պաշտպանության տակ են գտնվում, թե Լաթաքիայում բացսպարված մեր հայերը, թե նաեւ մյուս վայրերում։ Ի վերջո ասում են մշտական բարեկամների թշնամիներ չկան, կան մշտական շահեր, դա նաեւ եթե հետագայում էլ պարզ է, որ ամբողջ աշխարհը քաղաքագիտ այսօր դեմ է Ասադի ռեժիմին, եթե հետագայում ռեժիմը ընկնի, եթե Սիրիան մի քանի մասի բաժանվի կան նման վերլուծություններ, հնարավոր է, որ մի մասում մնա նախագահ Բաշար Ասադը, որը որ կլինի մեզ համար ըստ էության այն նույն բարեկամական տրամադրությունով ունեցող նախագահ, որ հիմա է, եւ այնտեղ եթե լինեն հայեր, նրանք հանգիստ կշարունակեն իրենց կյանքն ու կենսագործնությունը։ Մյուս առումով, նաև ակնհայտ է, որ եթե այն ուժերը գան իշխանության, մյուս որ տարածքներում եկել են, քրիստոնյաները ընդհանրապես այնտեղ չեն ապրում, այսինքն այնտեղ դուրս են եկել քրիստոնյաները, քրիստոնեական սրբությունները բացվել են, եւ հետեւաբար այստեղից եզրակացություն, որ մեկը չեղավ Ասադի ռեժիմը, նաև չեն լինելու քրիստոնյա փոքրամասնությունները, ուղղակի հնարավոր չի լինելու ապրել այդ տարածքներում, որտեղ նրանք ասում են, այո, կարող եք չգնալ, մնացեք, խնդիր չկա, բայց դուք պետք է ընդունեք իսլամ, այսինքն այստեղ պետք է մենք մի քիչ ռեալ նայենք մեր խնդիրներին։ Պարոն Մարուկյան, ինչ է արվել այս օրերի ընթացքում արդեն միջազգային ասպարեզում, հա, այս խնդրի հետ կապված, մենք ինչ ունենք, առաջընթաց կա թե ոչ։ Այո, ուրեմն Հանրապետության նախագահի հայտարարությունից հետո հանձնարարություն է տրվել բոլոր դեսպանատներին, նաև ՄԱԿ-ում եւ Ժնևում մեր ներկայացուցիչներին, ՄԱԿ-ում դիմել են մարդու իրավունքների գլխավոր հանձնակատարին, Միացյալ Ազգերի կազմակերպության, իսկ Նյու Յորքում այնտեղ նաև Պան Կի Մունին, եւ մենք տեղեկություններ ունենք, որ Պան Կի Մունի, ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի տեղակալը, զբաղվում է հենց քեսաբի հարցով, այսինքն այդ մարդու իրավունքների խախտումները փաստաթղթավորվում են, հավաքագրվում են, եւ նաեւ այս օրերի ընթացքում եղան դատապարտող հայտարարություններ Միացյալ Նահանգների պետական դեպարտամենտի կողմից, Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության կողմից երկու հայտարարություն, Կանադայի իշխանությունների կողմից եւ մյուս եվրոպական երկրների նաեւ, որտեղ որ նաեւ հայ համայնքը շատ կազմակերպված, բնական է նաեւ մեր դեսպանությունների աջակցությամբ, կազմակերպեց ցույցեր, երթեր, դատապարտելով Թուրքիայի գործողությունները եւ աշխարհի աչքերը բացելով Սիրիայում մասնավորապես քրիստոնյաների եւ մասնավորապես հայ համայնքի հետ տեղի ունեցող զանգվածային խախտումների հետ կապված։ Թուրքիայի կողմից ինչ արձագանքներ են եղել այս օրերին։ Բնական է, որ Թուրքիան չի ընդունելու իրեն ուղված մեղադրանքները, եւ եղել է հայտարարություն, որ մենք որևէ կերպ չենք աջակցում, որևէ կերպ չենք միջամտել այսպես կոչված քեսաբի գravman գործողություններին, ավելին Դավութօղլուն հայտարարություններ անում, որ հայերը կարող են գալ եւ Թուրքիայում բնակվել, եթե խնդիր կա, եթե նրանց անել են քեսաբից։ Բնական է, որ սա թուրքական դիվանագիտության դասական օրինակ է։
գաղափարները նրանց մոտ չի փոխվում, տարիներն անցնում են, բայց նույնն է։ Մեթոդները փոխվում են, բայց մոտեցումները նույնն են մնացել։ Պարոն Մարոյանի, վերջո դուք վերադառնալով Հայաստան նաև զեկուցումով հանդես եկաք ազգային ժողովի նախագահի մոտ, բոլորդ ներկայացրեցիք իրավիճակը եւ այլն։ Հետաքրքիր է, դրանից հետո այո, նշեցիք, որ որոշակի պետական առումով փոփոխություններ եղել են, հասարակական առումով ինչ է եղել, որովհետեւ վերջո այսօր բոլորիս հուզում է մի հարց. Մենք Հայաստանում բնակվող հայերս ինչով կարող ենք օգնել մեր հայրենակիցներին։ Բազմիցս արդեն նշել ենք, որ առաջին աջակցությունը դա պետք է լինի ֆինանսական աջակցությունը, որովհետև Լաթակիան լավից վատից ապրող գործող քաղաք է եւ այնտեղ կարելի է ամեն բան ձեռք բերել, այսինքն մեր հայրենակիցները եթե գումար ունենան, որովհետև նրանք տանից դուրս են եկել, մեկը գիշերային շորերով, մյուսը չգիտեմ իր հողաթափերով, այսինքն այս ամենը պետք է հաշվի առնել, որ ոչ միայն սնունդի կարիք ունեն նրանք, այլ նաեւ առաջնային օգտագործման պարագաների։ Եվ եթե գումար ուղակի մենք կարողանանք հավաքել եւ դիվանագիտական աղբյուրների միջոցով հասնել տեղ, դա կլինի առաջին եւ մեծ աջակցություն։ Երկրորդը, որ մենք արդեն իսկ արել եւ անում ենք, դա միջազգային հանրությանը տեղեկացնելն է, թե ինչ է կատարվում Քեսաբում, Լաթակիայում, Դամասկոսում եւ ընդհանրապես Սիրիայում քրիստոնյաների հետ տեղի ունեցող խախտումները, որը սկսվեց Հալեպից եւ սկսվեց տարածվել մյուս տեղերում։ Այստեղ պետք չէ մոռանալ Հալեպի հայության, Հալեպում տեղի ունեցող դեպքերը եւ նաեւ մենք երբ որ ասում ենք Սիրիա հայության խնդիրներ, դրա մեջ ներառված են Հալեպի, Դամասկոսի եւ մյուս բոլոր այլ բնակավայրերի մեր հայրենակիցների խնդիրները եւ նրանց իրավունքների պաշտպանությունը։ Այսինքն Քեսաբը ուղղակի դրա մի հատվածն է, պետք չէ ամեն բան գետոնից։ Ինչու ընդգծված։ Տեսեք, կար հարցադրում, որ օրինակ այ երբ որ Հալեպը 2 տարի առաջ ընկավ նման դեպքերին տեղ ունենում, ինչի հենց Հալեպի հետ կապված շեղավ նման արձագանք։ Կար այն ժամանակ մտածում, որ ներքին պատերազմ է քաղաքացիական եւ մենք չմիջամտենք նրանց ներքին գործերին, այսինքն կնդիմություն, իշխանություն, քաղաքացիական պատերազմ։ Բայց այս պարագայում էլ կարող ենք ասել, չէ՞, որ ինչ-որ առումով ներքին էլ։ Այո, բայց Քեսաբի պարագայում Թուրքիայի դերն ակնհայտ էր։ Հետևաբար Հայաստանի հայ համայնքի աշխարհասփյուր հայության արձագանքը չէր կարող իրեն սпасեսնել տար, որովհետև 99 տարի անց մենք նորից տեսնում ենք, որ կկրկնվում է գրեթե նույն բանը։ Այո, գրեթե նույն բանը, որովհետև եթե դուք Լաթակիայում տեսնեիք մեր հայրենակիցներին, նրանց պատմությունները լսեիք, դուք ուղղակի վեր կհիշեիք Գեղերնի պատմությունները, որ մենք մեր պատմություններում ունենք։ Այսինքն ակնհայտ առաջին էմոցիոնալ թեկուզ եւ պետք է ասեմ զգացողությունը դա այն է, որ որևէ բան չի փոխվել անգամ 99 տարի անց եւ 21-րդ դարում նույնպես հնարավոր է նման ձևով մարդկանց իրավունքները զանգվածային կերպով ոտնահարել։ Եվ այս առումով մենք նաեւ արդեն հայտարել ենք, որ կա Հայաստան համահայկական հիմնադրամի հաշվի համարը, այսինքն ֆինանսական աջակցության հետ կապված եմ սա ասում, նաև կան այլ մասնավոր հիմնադրամներ, օրինակ Ջինիշան հիշատակի հիմնադրամն է զբաղվում, տարբեր աղբյուրներ զբաղվում են, տեսեք, եկեղեցական հիմնադրամներ կան, եւ էական չէ, թե որտեղ կարող են գումարը հանգանակվել, կարևորն այն է, որ այդ գումարը հասնելու է Լաթակիա, Հալեպ, Դամասկոս, մեր հայրենակիցների ամենօրյա խնդիրները լուծելու համար։ Այսինքն մենք կարող ենք ասել, որ այսօր Սիրիա հայերի հետ կապված այս դեպքերում եւ հասարակական եւ պետական օգնություն տրամադրվում է եւ նրանք մեր ուշադրության կենտրոնում։ Այո, կարող ենք ասել, որ առաջին օգնությունը մենք որ այնտեղ էինք արդեն տրամադրվել էր։ Ինչ եք տրամադրել։ Եվ ոչ թե մենք, այլ որ մենք այնտեղ էինք արդեն տրամադրում էին օգնություն Կիլիկիո կաթողիկոսությունից արդեն ուղարկված եւ գումար եւ սնունդ, նաեւ շտապ օգնություն, այսպես կոչված ծրագիր կա, որ հայ ղափողական դաշնակցության այնտեղի գրասենյակների միջոցներով էր կազմակերպվում, նաև այստեղից հավաքագրված գումարներով, եւ նաև դա ներ գումարվել Միացյալ ազգերի կազմակերպության աջակցությունը, ինչպես գիտեք, արդեն նաև հայտարարված է, որ ՄԱԿ-ը պետք է աջակցի հենց Քեսաբա հայերին, որ սակայն որ սակայն այդ է շատ կարևոր հանգամանք է, որ Միացյալ ազգերի կազմակերպությունը ֆիքսել է, որ Քեսաբա հայերը խնդի ունեն, հետեւաբար Թուրքիայի դերը եւ այլն եւ այլն արդեն սա զարգացման իրավական փաստաթղթավորման հարց է, եւ մյուս ամենա թարմ տեղեկատվությունը, որ պետք է ասեմ, Ռուսաստանի Դաշնությունը նույնպես պատրաստվում է, եթե չեմ սխալվում, 2 հումանիտար ինքնաթիռ օգնություն ուղարկել հենց Լաթակիայում եւ քես Լաթակիայում պատսպարված Քեսաբա հայերի համար։ Մեր պետության կողմից նմանատիպ օգնություն չի լինելու։ Մեր պետությունը օգնությունը հիմա կազմակերպում է զուտ ֆինանսական տեսքով, այսինքն թե համահայկական հիմնադրամի, թե մյուս միջոցներով։ Այսինքն մենք կոնկրետ գումար ենք տեղացնում, իսկ Ռուսաստանի Դաշնությունը եւ Միացյալ Ազգերի կազմակերպությունը, նաեւ բարեկամ այլ պետություններ նույնպես արձագանքեր են, որոնց անունները դեռ ճշտվում են, նրանք հնարավոր է ասենք ինչ-որ տակ շորեր, չգիտեմ, այս ձևով հա աջակցություն ցուցաբերվի սնունդի տեսքով։
Շատ լավ։ Պարոն Մարոյանը արդեն իսկ նշեցի խոսքից մեջ, որ վերջերս շրջանառվող կարևոր թեմաներից մեկն էլ Հայաստանի Հանրապետության վարչապետի հրաժարականի թեման է։ Անդրադառնանք նաև դրան, որպես քաղաքական գործիչ ձեր դիրքորոշումը սպասելի էր վարչապետի այս քայլը թե ոչ։ Գիտեք, սպասելի էր, որ նախագահական ընտրությունից հետո փոփոխություններ չեղան մեծ հաշվով եւ ինչ որ մի պահի պետք է ինչ որ փոփոխություններ լիներ, պետք է լիներ։ Բայց հենց հիմա ինձ համար ճիշտ ասած անսպասելի էր, այսինքն այն պահին, երբ որ Մաքսային Միության հետ կապված բանակցություններ են ընթանում, փաստաթղթեր են վավերացվում եւ պետք է արդեն ազգային ժողովը բերվեր այդ մեծ փաթեթը, հա, եւ մյուսը, որ նաեւ կուտակայինի, կենկուտակային կեսաչորակային հետ կապված ռեֆորմա, այդպես էլ կասկածի տակ է դրված նաեւ համանդական դատանի որոշումից հետո, ինձ համար ուղղակի անակնկալ էր այս պահին հրաժարականը։ Բայց այն, որ փոփոխությունների անհրաժեշտությունը հասունացած էր հանրապետությունում, սա միանշանակ է։ Եվ այդ փոփոխություններին, կարծում եմ, մեր բնակչությունը սպասում է խորհրդարանական ընտրություններից հետո, որովհետև եթե հիշում եք, իշխող կուսակցությունը հայտարարում էր, որ հավատանք եւ փոխենք, եւ եթե հաշվի առնենք, որ բնակչությունը հավատաց եւ ձայն տվեց, դրանից հետո փոփոխություններ չեղան մինչեւ նախագահական ընտրություններ։ Միգուցե նրանք ուրիշ փոփոխություններ եկան։ Ես չեմ կարող ասել, բայց հետո նախագահական ընտրություններ եղան, մարդիկ սպասում էին, որ հիմա այս նախագահական ընտրությունները կավարտվեն ու կլինեն այն հավատացած փոփոխությունները, եւ էլի չեղան, եւ արդեն ծայրահեղ հասունացած էր, որ պետք է լիներ այս փոփոխությունը։ Հիմա սպասենք, տեսնենք ըստ էության համադրությունը հստակ ասում է, թե ժամկետները ինչպիսին են։ Հրաժարականից հետո 10-օրյա ժամկետում պետք է նշանակվի վարչապետ, նախագահ խորհրդակցելով ազգային ժողովում քաղաքական ուժերի հետ, խմբակցությունների հետ, պետք է նշանակի վարչապետի բոլորի համար ըստ էության կամ մեծամասնության համար նախընտրելի թեկնածուին։ Այնուհետև նշանակված վարչապետը 20-օրյա ժամկետում կարող է ձևավորել, պետք է ձևավորի իր կաբինետը, կառավարությունը, որից հետո 20-օրյա ժամկետում ազգային ժողով պետք է ներկայացնի կառավարության ծրագիրը հաստատման։ Այդտեղ նոր մեր դերը սկսում է գործել, որովհետև մինչև ծրագիրը չի հասնում խորհրդարան, խորհրդարանը ըստ էության մեծ հաշվով անհաղորդ է այդ կառավարության ձևավորմանը։ Պարոն Մարոյան, կարծիքներ կային, որ վարչապետը հրաժարական տվեց այն պատճառից ելնելով, որ ժողովրդի կողմից չընդունվեց այդ կուտակային համակարգի ներդրումը։ Եվ ոչ միայն, բազմաթիվ ռեֆորմներ կան, որ ժողովրդի կողմից չընդունվեցին։ Կոնկրետ կապված այս 6 տարվա ռեֆորմների մասին է խոսքը։ Եվ այսպես նեղացավ, որ իր այդ լավ աշխատանքը չգնահատեց ժողովուրդը։ Դե նեղանալը քաղաքական կատեգորիա չի, ամեն դե ճակերտների մեջ։ Ամեն բան ունի ժամանակը, եւ կարծում եմ, ելի եմ ասում, փոփոխությունների հրամայականը ծայրահեղ հասունացած է երկրում։ Եվ շատ կարևոր է, որ նոր վարչապետի թեկնածությունը հաստատվելուց հետո նաև լինեն լուրջ փոփոխություններ կառավարության կազմի մեջ։ Այսինքն լինեն նոր մարդիկ, նոր արեստավարժ նախարարներ, նոր մոտեցումներ, որպիսի մենք կարողանանք ուղղակի այս վիճակից դուրս գալ, այսինքն հնարավորություն ունենան քննիների նորովի նայելու, հնարավորություն ունենան հետ նայելու, տեսնելու, թե ինչ ենք սխալ արել, որ այսքան տնտեսությունը ըստ էության կորուստներ է ունեցել։ Կուտակային համակարգի հետ կապված այս դեպքերը, այս շահարկումները եւ այլն, դուք ինչ դիրքորոշում ունեք։ Իդեպ ինչպես է քվյարկել ազգային ժողովը։ Կուտակային համակարգը չի ընդունվել 5-րդ գումարման ազգային ժողովում, դա ընդունվել է 10 թվականին։ Այս ազգային ժողովում դրա հետ կապված կոսմետիկ փոփոխություններ են եղել, բայց այսինքն օրենքը հիմնական ընդունված է եղել։ Ես հիմնականում դեմ եմ արտահայտվել, եւ նաեւ իմ դիրքորոշումը արտահայտված է համանդական դատարանի դիմումի մեջ, որովհետեւ ես հանդիսանում եմ դիմումատու, այսինքն ես դատի եմ տվել, որպեսզի այդ համակարգը անվավեր ճանաչվի։ Ես դիմումատու եմ հանդիսանում համանդական դատարանում, եւ համանդական դատարանը մեր դիմումը բավարարել է, այսինքն այն հոդվածները, որ մենք վիճարկում ենք, այդ բոլոր հոդվածները ճանաչվել են հակասահմանադրական եւ անվավեր։ Բայց կարևորն այստեղ այն է, որ մյուս քայլը լինելու է հետեւյալը, որ իմ կարծիքով պետք է խորհրդարան բերվի նորից նախագիծ, որով որ կնորոգվի այդ օրենքը, այսինքն այն համանդրական հակասահմանադրական դրույթները, որոնք այսօր կան, դրանք կվերանայվեն։ Թե ինչպես կվերանայվի, թե ինչպես կգործի համակարգը կամ չի գործի ընդհանրապես, այս պահին բանավանդ կապված այս անորոշության հետ, որ հիմա կառավարությունն է հրաժարական տվել, արդեն հիմա պաշտոնակատարները, նախարարները, կարծում եմ դժվար է կանխատեսել։ Օգտվելով առիթից, քանի որ դուք նաև մասնագիտությամբ իրավաբան եք, մի նմանատիպ հարցադրում անեմ, որ բնակիչներին շատ-շատ է հուզում, այս ամիսների ընթացքում այնուամենայնիվ նրանցից սպահումներ է արվել աշխատավարձի, ի՞նչ է լինելու, եթե վերադարձվելու դա։ Տեսեք, օրենքը գործում է մինչև սեպտեմբերի 30-ը, համանդրական դատարանը ասել է հակասահմանադրական է
սակայն ժամկետ է սահմանել, որ մինչև սեպտեմբերի 30-ը ազգային ժողովը շտկի, այսինքն այդ ՀՀԿ-ի համանդրական իրավիճակը շտկի։ Եթե սեպտեմբերի 30-ից հետո ազգային ժողովը ընդհանրապես վերացնի կուտակային կենսաթոշակային համակարգը որպես այդպիսին, ապա գումարները հետ կվերադարձվեն։ Եթե մինչև սեպտեմբերի 30-ը որոշվի, որ ռեֆորմը շարունակվում է, բայց այլ ձևով ինչ-որ, որը որ ընդհանրում է նորից գումարների հավաքագրում, կարծում եմ հավաքագրված գումարները կուղվեն մարդկանց կուտակային հաշիվների եւ կշարունակվի։ Այսինքն մինչև սեպտեմբերի 30-ը դերևս շարունակվելու է մարդկանցից այդ քանդումը։ Շարունակվելու է։ Պարոն Մարոյան, նախագահ արտահայտվեց, որ վարչապետի աշխատանքը ամենածանր ու ամենաշնորհակալ աշխատանքն է։ Դուք կիսում եք նրա կարծիքը։ Այո, ես համաձայն եմ, որովհետեւ ես դրան կավելացնեմ ոչ միայն վարչապետի, այլ պետական բարձրաստիճան պաշտոնատար անձանց պաշտոնները, նրանց զբաղեցրած դիրքերն, այսպես կոչված, հա, միշտ չէ, որ ճիշտ գնահատվում են։ Այսինքն հնարավոր է դու գիշեր ցերեկ աշխատես, քո ընտանիքին, քո երեխաներին չտեսնես օրերով, ամիսներով, ուղղակի մի քանի ժամով տեսնես, լավ sense ասեմ, եւ դրա արդյունքում նույնիսկ աշխատես, բայց դա որևէ կերպ չգնահատվի։ Դա ակնհայտ բան է, դա պետական ծառայության ամենաբացական կողմն է, բայց այդպիսին է հայերենիքի ծառայությունը։ Դրա համար ես չէի կենտրոնանա միայն վարչապետի պաշտոնի վրա, կարող է նույնը ասվեր խորհրդանում падգամավորի աշխատանքի հետ կապված, նույնը կարող է ասվել նախարարի պաշտոնի հետ կապված, նաև այլ պետական պաշտոնների, որը որ մարդուց պահանջում է 24 ժամյա աշխատանք, այսինքն անընդհատ ներգրաված լինել որոշակի ընթացքի պրոցեսների մեջ եւ ուղղակի չունենալ անձնական կյանք, չունենալ անձնական ժամանակ, չունենալ հնարավորություն սովորական մարդկանց պես վայելելու քո կյանքը, քո ընտանիքի հետ քո ժամանակը։ Դրա համար շատ կարևոր է ուղղակի նաև որոշակի դեպքերում գնահատված լինել, այսինքն կարող է 10 ռեֆորմ անեն, հա, 10 ռեֆորմից 7-ը լավը լինի, 3-ը վատը լինի, մարդիկ լավերը չեն հիշելու, մարդիկ միշտ վատն են հիշելու եւ չի գնահատվելու այն մնացած մյուս։ Որովհետեւ երկրի սոցիալ-տնտեսական վիճակը այնքան վատ է։ Դա էլ կա, եւ անկախության, գիտեք, 23 տարիներ, այսինքն մենք երկարամյա ինչ որ պետականության պատմություն որպես այդպեսին չունենք, եւ ակնհայտ է, որ պետական պաշտոնը, դա կլինի վարչապետի, նախագահի, падգամավորի թե նախարարի, ըստ էության դեռ գնահատված չէ, հա, հասկացված չէ որպես այդպիսին։ Մարդկանց մոտ թյուրընկալումներ կան պաշտոնների հետ կապված, եւ նաեւ այդ թյուրընկալումները բնական է որ ստեղծվել են որոշ այնպիսի պաշտոնատար անձանց կողմից, որոնք չհաշայել են իրենց պաշտոնը, որոնք չհաշայել են իրենց դիրքը, որոնք կորցրել են մարդկանց վստահությունը ոչ միայն վերջ, այսինքն այս առումով վատը տարածվել է նաեւ ամեն եղած լավի վրա։ Բայց միանշանակ մենք պետք է մի բան հասկանանք, պետական ծառայությունը պետք է այնպիսին լինի, որ բարեխիղճ մարդկանց համար, այսինքն ոչ բարեխիղճ ասելով պարզ է, ինչ եմ ասում, այսինքն մարդ, որը որ չի ուզում կաշառք վերցնել, չի ուզում հովանավորչությամբ զբաղվել, չի ուզում իր պաշտոնը, իր շահ, իր ընտանիքի ծառայեցնել, հա, բարեխիղճ մարդկանց համար պետական ծառայությունը պետք է լինի բան, ձգող, որ նրանք հրախուսվեն, որ գնան այնտեղ աշխատեն։ Այսօր Հայաստանի Հանրապետությունում պետական ծառայությունը բարեխիղճ մարդկանց համար դա ըստ էության հրախուսելի չէ, որովհետև բարեխիղճ մարդը տեսնում է, որ ինքը չի կարող եղած հնարավորություններով ինքը իրեն իրացնել։ Հետևաբար դնում է մասնավոր սեկտոր, միջազգային կազմակերպություններ պետք, պարոն Մարոյանի, որպեսզի բարեխիղճ մարդը կարողանա իրեն դրսևորել պետական կառույցում։ Ես որպես ազգային ժողովի падգամավոր ամեն բան արել եմ ու անելու եմ նաև իմ մնացած ժամանակահատվածում որպես ազգային ժողովի падգամավոր, որ այդ փոփոխությունները տեղի ունենան։ Փոփոխությունները այնպես չէ, որ տեղի չեն ունենում, ունենում են, բայց մի դեպքում դրանք շատ դանդաղ են տեղի ունենում, մյուս դեպքում դրանց արդյունքները հիմա չեն երևալու, այսինքն բաներ կա, որ հիմա ես նախաձեռնություններ եմ իրականացրել, դրանք ընդունվել են, բայց դրանք արդյունքը այսօր չի երևալու, վաղը չի երևալու, դա կարող է մի տարուց, երկու տարուց երևալ, բայց կարևոր է, որ մենք ունենանք ռազմավարական մտածողություն, ոչ թե մտածենք այսօրվա կամ հենց վաղվա համար, հա, այլ մտածենք ավելի երկար, ավելի երկարատև մեր պետության զարգացման, պետական ինստիտուտների զարգացման համար, որը վերջ ու վերջո բերելու է պետականության հզորացմանը։ Եվ հետ գալով քեսաբի դեպքերին, եւ նաեւ ցեղասպանության հարյուրամյակին ընդառաջ, հա, ակնհայտ է մի բան. ցեղասպանվում են այն ազգերը, որոնք չեն ունենում պետություն։ ցեղասպանվում են այն ազգերը, որոնք չեն ունենում ուժեղ պետություն, նաեւ այսպես կարող ենք ասել։ Եվ այստեղ շատ կարևոր է, որ համահայկական ցանկացած խնդրի լուծման ճանապարհը մենք տեսնենք Հայաստանի Հանրապետության հզորացման միջոցով։ Այսինքն, մենք մինչև չունենանք հզոր Հայաստանի Հանրապետություն, մենք ոչ կարող ենք ցեղասպանությունը ճանաչել տարած ամբողջ աշխարհով, ոչ կարող ենք մեր հայերին պաշտպանել, որ աշխարհասփյուր տարբեր երկրներում ապրում են եւ տարբեր խնդիրներ կարող են ունենալ։ Ոչ էլ կարող ենք ըստ էության այսօրվա այստեղ ապրող
հայի հայաստանի ապետության քաղաքացու խնդիրները լուծել։ Պարոն Մարուկյան, ըստ ձեզ վարչապետի կառավարության հրաժարականը կհանգեցնի նրան, որ մենք ապագայում ունենանք հզոր հայրենիք, չէ, հզոր Հայաստանի Հանրապետություն, պետություն հայրենիք ճշփոթ, եւ չեք կարծում, որ սա պարզապես իշխանության կողմից հերթական անգամ իրականացվող մի քայլ էր, որի միջոցով նա թոս չէ ժողովրդի աչքերին։ Տեսեք, բնական է, որ ցանկացած նմանատիպ քայլ, հրաժարական, նախարարի փոփոխություն, հա, դա հերթական ներքաղաքական ինչ որ խնդիրների լուծմանը միտված քայլ է, առաջին հերթին։ Երկրորդ, ինչպես ես արդեն նշեցի, նոր մարտիկ եթե գան, նոր մարտիկ կունենան նոր մոտեցումներ տարբեր խնդիրների հետ կապված եւ նոր ռեֆորմներ կարող են տեղի ունենալ, որոնք կբերեն ինչ որ փոփոխությունների։ Մենք պետք է հույս ունենանք, հույս հայտնենք, որ այդ փոփոխությունները պետք է բնականաբար լինեն դրական, այլապես անիմաստ է որևէ կերպ կառավարությանը ուղարկել բանի, հա, հանգստի։ Այս առումով ակնհայտ է, որ խնդիրը դրված, որ ավելի լավը լինեն։ Բայց ես միշտ դեմ եմ, որ մենք մեր պետական բոլոր խնդիրների լուծումը, մեր երկրի բոլոր խնդիրների լուծումը կապենք մի անձի կամ 20 անձի հետ, հա, վարչապետ, 20 նախարար, ըստ էության սա սխալ մոտեցում է։ Եվ նաև ես դեմ եմ այն մոտեցմանը, որ երկրում եղած բոլոր չարիքները եւ բոլոր այն ռեֆորմները, որոնք որ չիրականացան կամ վատ իրականացան, հա, այդ բոլորը կապել մի անձի վարչապետի հետ։ Սա շատ սխալ մոտեցում է, որովհետեւ դուրս է գալիս, որ ուղղակի մենք փնտրում ենք միշտ մի քաղաքության նոխաս, մյուսները չեն պատժվում եւ շարունակում ենք գնալ նույն ճանապարհով առաջ։ Հետևաբար պետք չէ ամեն բան բարդել արդեն հրաժարական տված վարչապետի եւ կառավարության վրա, այստեղ բոլորը կարող են մեղք ունենալ եւ ունեն, եւ շարունակությունն էլ ասեմ, պետք չէ շատ մեծ հույսեր կապել նոր եկողների հետ, որ հիասթափությունը խորը չլինի։ Պետք է միշտ պանջատել լինել։ Այո, պետք է միշտ պանջատել լինել եւ աշխատեցնել կառավարությունը։ Ինչ է կառավարությունը։ Կառավարությունը եւ ազգային ժողովի պատգամավորները մեր ժողովրդի ծառաներն են, մեր աշխատողներն են, մեր հարկատուների վճարած հարկերից են նրանք աշխատավարձներ ստանում։ Հետևաբար մենք պետք է պահանջենք, որ նրանք լավ աշխատեն։ Երբ որ վատ են աշխատում, նրանք պետք է հեռանան, այսինքն պետք է մենք նրանց հերացնենք, նորերին վարձենք, որ նորերը ավելի լավ աշխատեն։ Հիմա մենք այդ գործընթացի մեջ ենք։ Այո, ես միշտ կոչ եմ անում հեռուստադիտողին, որ պետական մարմինները մեզ ծառայելու համար են եւ պետք է պահանջատեր լինենք։ Իհարկե, պարոն Մարուկյան, ավելի շատ թեմաներից կարող ենք խոսել, ցավոք ժամանակը չի բավականացնում, բայց ես միշտ պատրաստ եմ։ Հուսով եմ առաջիկայում մենք հնարավորություն կունենանք խոսելու արդեն ազգային ժողովում ձեր ծավալած գործունեության մասին, խորհրդարանական լսումների եւ այլնի։ Այսօր այսքանն ենք նախատեսել։ Շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը եւ մեր տաղավարում եք։ Իսկ ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ մեր տեսադաշտում էր ազգային ժողովի պատգամավոր Էդմոն Մարուկյանը, խոսում են քեսաբի դեպքերի եւ վարչապետի հրաժարականի մասին։ Եզրահանգումները թողնում եմ ձեզ, կարող եք ձեր հարցերն ու առաջարկները ուղարկել մեր հասցեին, եւ հիշեք, որ ձեր ցանկություններն առաջնային են մեզ համար, քանի որ մենք աշխատում ենք հենց ձեզ համար։ Այնպես որ ակտիվ եղեք եւ մնացեք մեր տեսադաշտում։